Պարզվում է, խանութներում վաճառվում են տարատեսակ արտադրության էժանագին անորակ կցորդներ, որոնք ներկրվում են հիմնականում Չինաստանից։ Հիմնական պատճառը դժգոհության այդ կցորդների հետ կապված, որտեղ դրանց ուրեմն ազդանշանը, ձայնը եւ հեռուստապատկերը բարբերաբար խաթարվում են ու իրար հետ զուգահեռ չեն գնում։ Շուրջ 2000 կցորդ Հայաստանի Հանրապետության կողմից նվիրաբերվել է Արցախին։ Հայաստանի Հանրապետությունը նույն կցորդները պատվիրել է նաև իր բնակիչների համար։ Սոցիալական անապահով խավերին հատկացված կցորդների մասով լուրջ խնդիր չի առաջացել, ասում է Էկոնոմիկայի փոխնախարարը։ Դրանք ունեն 1 տարվա երաշխիքային ժամկետ, իսկ որակի հետ կապված ընդամենը 3 դեպք է գրանցվել։ Ունենք մի 2-3 դեպք, որ բերել են հետ են հանձնել կցորդը, մենք կամ փոխարինել ենք նորով, եթե ունեցել ենք պահեստում, կամ եթե ոչ, մենք վերցնում ենք, ուղարկում ենք գործարան, որը որ համապատասխան աշխատանքներից հետո այդ նորմալ վիճակում վերադարձնում է մեզ։ Այսինքն այդ առումով մենք որից է խնդիր չունենք։ Որպեսզի մեր բնակիչներն առհասարակ նման պատմությունների մեջ չհայտնվեն, ոլորտի պատասխանատուն խորհուրդ է տալիս կցորդ գնելուց առաջ խորհրդակցել մասնագետի հետ։ Արցախկապի մասնագետները միշտ պատրաստ են աջակցելու և ստացել են համապատասխան հանձնարարական, որպեսզի աջակցեն և ավելի լավ գնումից առաջ իրանք խորհրդակցեն, թե մոդելներից որ մեկն է ավելի լավ աշխատում մեր տեղադրված սարքավորումների հետ։ Նախարարությունը դեռևս շարունակում է բանակցությունները կցորդների երկրորդ խմբականակի ձեռքբերման ուղղությամբ։ Ընդամենը 10 օր առաջ է դադարեցվել բնակիչների դիմումների ընդունումը։ Կցորդները ավարտելուն պես, այդ 2000 հատ քանակությունը ավարտելուն պես մենք շարունակել ենք ընդունել դիմումներ, մոտ 3 ամիս, 4 ամիս շարունակ դեռևս շարունակում ենք գույքագրել։ Եվ այդ նպատակը հայց այն էլ, որ մենք հասկանայինք, թե ինչ պահանջարկ ունի այսօրվա դուրությամբ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բնակչությունը։ Այդ ամենը հաշվարկվել է և նաև գումարած նաև որոշակի տոկոս, որոնք որ չեն դիմել իմանալով, որ կցորդ չկա, մենք այդ հաշվարկով էլ փորձում ենք լուծել այդ կցորդների հարցը։ Աշխարհը վաղուց անցել է թվային հեռարձակման։ Այդ պատճառով էլ անալոգային ձևաչափով եթեր ապահովող սարքավորումներն արդեն չեն արտադրվում։ Եվ եթե ինչ-որ բան խափանվում է կայանում, ապա խնդիրներ են առաջանում և որակի, և եթերի հետ կապված։ Էկոնոմիկայի փոխնախարար Տիգրան Գաբրելյան հավաստիացնում է, որ ազդանշանը պարբերաբար վերահսկվում է։ Համապատասխան գործակալության կողմից ամենօրյա դիտարկումը իրականացվում և խաթարումների դեպքում անմիջապես արձագանքում են ու անհրաժեշտ լուծում տալիս։ Լիարժեք եթեր ապահովելու համար պիտի ամբողջությամբ անցում կատարվի թվային հեռարձակման։ Բայց քանի դեռ խոցելի խմբերը լիովին ապահովված չեն կցորդներով, անալոգային ձևաչափով հեռուստատեսային հեռարձակումը շարունակվելու է։ Գոհար Ռուստամյան, Հայկ Բաբայան, օր։